կառավարություններին պարգևավճարներ ստանալու հետ կապված եւ ասվում է, որ 3 միլիարդ բյուջե դուրս է դրվել պարգևավճարների համար։ Դուք օրինակ անձամբ ինչքան եք ստացել։ Ես այս բան չեմ հիշում ինչքան եմ ստացել, ընթացքում կհիշեմ կասեմ, բայց ամեն դեպքում այդ ինֆորմացիան գաղտնի չէ եւ դուք դրա մասին տեղեկատվությունը շատ բաց եւ հասանելի կարող եք տեսնել իմ տարեկան հայտարարագրում եւ առհասարակ խորհուրդ եմ տալիս բոլոր պաշտոնատար անձանց, բոլոր հայտարարիչ ու պաշտոնատար անձանց հայտարարագրերը ուսումնասիրել եւ այնտեղ տեսնել թե ով ինչքան աշխատավարձ եւ հավելավճար է ստացել։ Տեսեք Տիկին Գալյան, հիմա ասում են դուք թոշակները 10,000-ով անգամ խուսափում եք բարձրացնել եւ թոշակառուների ստացած գումարները այնքան չնչին, որ դրա ֆոնին նախարարների պարգևավճարները շատ բավականին բարձր են, ինչպես է արդարության սկզբունքը այստեղ աշխատել։ Ինձ թվում է կատարած աշխատանքի, դրա գնահատման, աշխատանքի ռիսկայնության գնահատման եւ մի շարք այլ համատեքստեր կան աշխատավարձի չափը որոշելու հարցում։ Կառավարությունը կարող էր գնալ շատ ավելի ռադիկալ որոշման եւ ապագայում կարծում եմ, որ պետք է գնա այդ ճանապարհով, որ վերանայի պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրության համապատասխան գործակիցները, բայց քանի որ դա կլիներ տևական process, այս պահին որոշում է կայացվել կառավարության կատարողականի, այսինքն աշխատանքների իրականացման ծավալի հիման վրա որոշակի տոկոսային հարաբերությամբ տրամադրել համապատասխան պարգևավճարներ, ընդ որում պարգևավճարները տրամադրվում են ոչ միայն ղեկավարներին, այսինքն կառավարության անդամներին կամ նախարարների տեղակալներին, այլ տրամադրվում են նախարարությանը, հաշվի առնելով յուրաքանչյուր կոնկրետ նախարարության առաջնահերթությունների կատարման ծավալը։ Ու այսինքն ասածս ենթադրում է, որ այդ պարգևատրումները ստանում է նաև նախարարության ամբողջ աշխատակազմը, ինչը կարծում եմ, որ շատ կարևոր քայլ է։ Մենք անընդհատ խոսում ենք աշխատավարձի սակավությամբ պայմանավորված կադրեր հայթայթելու խնդրի մասին, մենք անընդհատ խոսում ենք թափուր հաստիկների, աշխատանքները ժամանակին չհասցնելու, կատարել չհասցնելու մասին եւ մի շարք այլ խնդիրների մասին, որոնք կապված են կադրային խնդիրների հետ եւ ռեսուրսի սակավության հետ, ես կարծում եմ, որ սա քայլ է, որը մեծ գոհունակությամբ եւ երկար սպասման արդյունքում ընդունվել է նաեւ հանրային բոլոր ծառայողների կողմից եւ մեծ մոտիվացիոն ազդակ է, որպեսզի նրանք ել ավելի մեծ ջանասիրությամբ աշխատեն, ինչու եմ այսպես ասում, որովհետեւ աշխատանքի արդյունքը ուղիղ համեմատական է լինելու ստացած պարգևավճարին։ Ոչ մեկ որոշում չի կայացրել ուղղակի վճարել պարգևավճարներ, շատ երկար է կառավարության կողմից քննարկվել մեթոդաբանությունը եւ որոշում է կայացվել պատճառաբանված կերպով բաշխել պարգևավճարները կամ կարող ենք դա համարել աշխատանքի վարձատրություն, որովհետեւ իրական տրամաբանությունը ու էությունը այդ կարգավորման ու կառավարության համապատասխան որոշման, որը ես այսօր տեսա, որ ասվում է հույժ գաղտնի է, բացարձակ գաղտնի չէ, հրապարակային է, սիրելի հայրենակիցներ, կարող եք ծանոթանալ դրա բովանդակությանը, որոշում է կայացվել, որ պատճառաբանված տարբերակով պետք է տեղի ունենա, կրկնում եմ գնահատելով յուրաքանչյուր նախարարության աշխատանքը։ Դուք կառավարությունը երկար մոտավորապես 7 միլիոն, եթե չեմ սխալվում, հարկերը հանած 6-ից 7 միլիոնի կարգի, բայց ճշգրտված կներկայացնեմ հայտարարագրում իհարկե, ընդ որում սա հավելավճար է, որը հանրության աչքին երևալու է որպես միանվագ գումար, որը տրամադրվել է օրինակ նախարարին իմ դեպքում, բայց սա ամբողջ տարվա աշխատանքի դիմաց ես համարում եմ որպես վարձատրություն։ Այսինքն շատ չեք համարում այդ 7 միլիոնը։ Կարծում եք նորմալ է Հայաստանում։ Գիտեք, նախարարների եւ նրանց աշխատակազմերի նախ հստակ հիերարխիա գոյություն ունի գործակիցների սահմանման եւ ես խոսքի սկզբում նշեցի, որ դա ունի տրամաբանություն կապված աշխատանքի բովանդակության, քանակի, ռիսկայնության եւ ամեն ինչի հետ։ Ես կարծում եմ, որ կառավարությունը եւ ոչ միայն կառավարությունը, այլ նաեւ դատարանները, իրավապահ համակարգի ներկայացուցիչները, նաեւ ինչու ոչ օրենսդիր մարմնի ներկայացուցիչները կատարում են այնպիսի աշխատանք, որը պետք է այո բարձր վարձատրվի մեր պետությունում, ինչու, որովհետեւ մենք նույն խնդիրը ես հետ շատ անկեղծ եմ ուզում լինել, փոխնախարարի պաշտոնում նշանակվող անձը
եղել է իրավիճակ, երբ ուղղակի հրաժարվել է հաշվի առնելով աշխատավարձը, որովհետև որոշ այլ մարմիններում, այդ թվում կառավարության ենթակա մարմիններում այսօր վարչության պետերը ստանում են ավելի բարձր աշխատավարձ, քան կարող էր ստանալ փոխնախարարը։ Եթե այսքան անկեղծացա, իմ մասին էլ ձեզ մի բան պատմեմ, գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնից հետո, երբ նշանակվեցի նախարարի պաշտոնում, իմ աշխատավարձը տարբերվում էր ինձ համար անբարենպաստ տեսանկյունից, որովհետև ուղղակի իջեցվել էր, ոչ թե իջեցվել էր, այլ այդպես էր, որովհետև ցածր էր ավելի, քան գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնում իմ ստացած աշխատավարձը։ Բայց ես իմ ռիսկերը իհարկե կարող էի եւ ստանալ ձեր ուզած աշխատավարձը, չէ՞ որ երկրի վիճակը, պետբյուջեն, թոշակները այնպես են։ Դուք ինձ ընդհատեցիք։ Համարժեքությամբ Դուք ինձ ընդհատեցիք։ Դուք ինձ ընդհատեցիք։ Ցանկալի չէ։ Ես շարունակում էի միտքս ասելով, որ կարող էի չընտրել նաև նախարարի պաշտոնը, բայց ընտրեցի հաշվի առնելով բոլոր այն վատ թարացումները սոցիալական վիճակի մասով, որոնք կան, եւ այն աշխատանքի բնույթը ինձ գրավեց, որ ես այսօր իրականացնում եմ եւ շատ գոհ եմ, որ ընտրել եմ այս ճանապարհը։ Ասում եք կառավարությունը երկար քննարկել է այս հարցը, այս դեպքում ինչու նույն որոշումը չի կայացվել ուսուցիչների նկատմամբ, դասախոսների, բժիշկների եւ միայն շատ པարզ պատճառաբանությամբ, որովհետեւ տարբեր մարմինների հետ կապված աշխատավարձերի բարձրացման ֆորմուլաները մշակվել են տարբեր ժամանակահատվածներում եւ տարբեր կերպ։ Ուսուցիչների համար գործարկվել է ատեստավորման համակարգը, որի արդյունքում մեր երկրում կան հարյուրավոր ուսուցիչներ, որոնք 500,000 դրամ եւ ավել աշխատավարձ են ստանում, եւ եթե ես չեմ սխալվում, կառավարության վերջին նիստերից մեկում վարչապետը նույնիսկ խոսեց ուսուցիչների մասին, որոնք փոքրաթիվ են, տասնյակի չեն հասնում, որոնք ստանում են 700,000 դրամ աշխատավարձ։ Ես կդժվարանամ անգամ հիշել, թե արդյոք նախկինում քննարկվել է կամ եղել է նախկինում, նկատի ունեմ ոչ այս կառավարության օրոք, հնարավորություն, որ ուսուցիչը գոնե 200 կամ 300,000 դրամից բարձր աշխատավարձ ստանա։ Մյուս ոլորտներում բարձրացումներ մշտապես եւս եղել են։ Ես կարող եմ, դուք ինձ նորից ընդհատում եք եւ դա ընդունելի չէ։ Մյուս ոլորտների մասին խոսելիս պետք է նշեմ նաև քրեակատարական համակարգի ծառայողների մասին, ոստիկանության մասին, զինվորական ծառայություն իրականացնող անձանց մասին, դատական իշխանության մասին, իրավապահ համակարգի մասին։ Այս բոլոր ոլորտներում մենք ունեցել ենք 50%-ից ավել աշխատավարձային աճ եւ պարգևատրումների հստակ տրամաբանություն, ընդ որում հիմնականում զինվորական ծառայություն ենթադրող կամ դրան նմանվող ծառայություններում զինվորական ծառայություն ենթադրող կամ նմանատիպ այլ ծառայություններում աշխատավարձի բարձրացումը պայմանավորվել է ատեստավորմամբ, այսինքն կրկին պատճառաբանված, հիմնավորված որոշումների կայացման համատեքստում է եղել աշխատավարձի բարձրացումը։ Ատեստավորումը անցել է դրական շեմով, աշխատավարձի բարձրացվել է համապատասխան ծառայողի, չի անցել, չի բարձրացվել, բայց այս տրամաբանությունից զատ բոլոր իմ կողմից նշված ծառայություններում գոնե թե մեկ անգամ, եթե չեմ սխալվում, ոչ պակաս քան 30%-ով աշխատավարձերի ուղղակի բարձրացում է տեղի ունեցել։ Ես ձեզ կխնդրեմ գնալ կրկին թերթել պատմության էջերը, հանել այն բոլոր փոփոխությունները աշխատավարձերի բարձրացման հետ կապված, որոնք այս կառավարության մանդատը ստանձնելուց հետո տեղի են ունեցել եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ պետական բոլոր օղակներում դուք փոփոխությունները կտեսնեք։ Հիմա մի ճշտում էլ, ձեր ստացած գումարները աշխատավարձի բարձրացում էր, թե պարգևավճար, հավելավճար։ Աշխատավարձ իրավական տեսանկյունից կլիներ այն դեպքում, երբ բարձրացվեր գործակիցը օրենքում, եւ ես իմ խոսքի սկզբում նշեցի, որ շատ ավելի լավ կլիներ, որ այդպես լիներ, բայց դա կլինի ապագայում, ես հուսով եմ, որպեսզի իրավական տեսանկյունից օրենքի հիման վրա փոխհատուցումը համարվի հենց աշխատավարձ։ Այս պահին պարգևավճարի մասն է խոսքը, բայց դա փաստահեն եղանակով նշեցի, որ համարվում է աշխատավարձի դիմաց հատուցում, ներողություն, աշխատանքի դիմաց հատուցում, կարող եք դա համարել աշխատավարձ, ինչու, որովհետև դա տրամադրվում է գնահատելով կոնկրետ նախարարության աշխատանքը։
Շատ լավ, փաստորեն դուք լավ նկատի ունեմ կառավարության անդամները լավ աշխատանքի համար են այդ գումարները ստացել, բայց սրանից ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ դուք վատ եք սովորել, մնացել եք նույն դասարանում, հետևաբար ինչի համար են տրվել այդ պարգևավճարները ձեզ, այդ օգնությունները։ Խոսքը ձեր մասին չէ, ընդհանուր կառավարության մասին է խոսքը։ Կառավարությունը լավ թե վատ է։ Ես ձեզ մի հուշում անեմ, ես խորհուրդ եմ տալիս կոնտեքստից չկտրել երբևէ որևէ պաշտոն տարանձի ասվածը եւ չներկայացնել դա հանրությանը կոնտեքստից դուրս։ Ես ասում եմ այո, շատ հարցերում մենք չունենք կրթական այն բավարար մակարդակը, որը պետք է ունենանք կամ ցանկալի ունենանք եւ ձգտում ենք ունենալ։ Եվ ամոթ չէ շարունակական կրթվելը եւ ցանկություն ունենալ ինքնակրթվելու։ Որպեսզի դուք գնահատեք կառավարության աշխատանքը, դուք կարող եք վերցնել կառավարության ծրագիրը, կարող եք վերցնել նախարարությունների կողմից մշակված եւ կառավարության կողմից ընդունված ռազմավարությունները եւ դիտարկել մոնիտորինգի արդյունքները, այսինքն կատարողականի գնահատականը, հաջորդ քայլով կարող եք վերցնել բյուջեի մասին օրենքը եւ նախարարություններին հատկացված ծավալները, ֆինանսական միջոցների, գնահատել բյուջեի կատարողականը, կարող եք տեսնել այն մեգա նախագծերը, որոնք դրվում են նախարարությունների առջև որպես առաջնահերթություն կատարման տեսանկյունից եւ վերջնարդյունքում գնահատել, թե որքանով են դրանք կատարված եւ միայն այս հարցերին պատասխանելուց հետո կարող եք եզրահանգում ունենալ, արդյոք կառավարությունը լավ է աշխատել, թե վատ է աշխատել։ Դե հիմա ինչ վերաբերում է, բայց ես ձեզ մի բան նշեմ, որը ձեր ասացի հետ կապ չունի, բայց ամեն դեպքում, քանի որ կառավարությունը շատ կարևորում է կրթության շարունակականությունը, կառավարության որոշմամբ սահմանվել է, որ այդ պարգևավճարի 10%-ը պետք է ծախսվի կրթական նպատակներով, այսինքն որոշակի վերապատրաստումներ պետք է անցնեն հանրային ծառայողները, բոլոր այն հանրային ծառայողները, որոնք պարգևատրվել են, իսկ դրանց շրջանակը շատ մեծ է։ Ես կարող եմ պատասխանատվություն վերցնել եւ ասել, որ գրեթե բոլոր հանրային ծառայողները պարգևատրվել են եւ դա լավ է, որ պարգևատրվել են։ Այս տարվա համար էլի է նախատեսված 2026-ի։ Կառավարության համապատասխան որոշումներին հետևեք եւ կտեղեկանեք։ Տիկին Գալյան, դուք օրինակ գերատեսչության որպես ղեկավար ինչ չափորոշիչով եք պարգևավճար սահմանել ձեր օրինակ վարչության պետերին, ավագ մասնագետներին, ինչն եք առաջնային համարել։ Մենք ունենք ներքին գնահատման մեխանիզմներ, ընդ որում գնահատումը իրականացնում եմ ոչ թե ես, այլ գնահատումն իրականացնում է աշխատակցի անմիջական ղեկավարը եւ հետո անմիջական ղեկավարների անմիջական ղեկավարը եւ հետո ուղղակի դրվում է իմ ստորագրությունը եւ ես չեմ կարող գնահատել ամենաներքևի օղակում ջանասիրաբար թեկուզ աշխատանքներ իրականացնող մարդու աշխատանքը, բայց որպես կրիտեր իրենց հաճելի մարդկանց այս խնդիրը չկա, չի լինելու այս։ Գիտեք, մենք էլ չենք կարող մեզ թույլ տալ նման շռայլություն, որովհետև մեզ պետք են աշխատողներ եւ պետք է արդյունք։ Որևէ նախարարի համար ցանկալի չի նախարարությունում ունենալ այնպիսի աշխատակիցներ, որոնք չեն աշխատելու, արդյունք չեն ապահովելու կամ չունեն նմանատիպ ունակություններ։ Եվ հետեւաբար ես կարող եմ միարժեքորեն եւ աներկբա ասել, որ գնահատվում է միայն աշխատանքը։ Իսկ այդ աշխատանքը կոնկրետ նախարարը գնահատում է հետևյալ կերպ. մենք ունենք մեր առաջնահերթությունները, որոնք նախ եւ առաջ սահմանվում են կառավարության կողմից, դրանք ավելի նեղ են։ Հետո ունենք առաջնահերթությունների ավելի լայն շրջանակ եւ ավելի շատ միջոցառումներ, որոնք սահմանվում են նախարարի կողմից եւ հստակ հանձնարարականներ են տրվում կոնկրետ վարչություններին, որ օրինակ պետք է X ժամկետում թվայնացնել ՔԿ գործակալության աշխատանքը։ Արդյունքային ցուցիչը այն է, որ պետք է թվային լինի ՔԿ գործակալության աշխատանքը, ենթադրենք երեխաների ծնունդը ամբողջությամբ կարողանա գրանցվել թվային եղանակով կամ անվան փոփոխությունը մարդը կարողանա տանից իրականացնել։ Եվ բոլոր ոլորտներում աշխատանքները այդ կերպ են իրականացվում ու ես ուզում եմ մի բան էլ նշել, ճիշտ է ձեզ եւ հանրությանը այդ հարցն է շատ հետաքրքրում, բայց ես նոր 3 ժամ տևած քննարկումից դուրս եկա, որի ընթացքում 3 շատ կարևոր նախաձեռնություններ քննարկվեցին կառավարության
որոնք մեր աշխատանքի արտահայտումն են։ Դեռ հարց չեմ լսել այդ նախագծերի մասին, խիստ եթե ցանկանաք կարող եմ ասել ինչ էինք քննարկել։ Եթե հետաքրքիր է ձեզ եւ շատ է համարում վարչապետը Ինչ չլսեցի սկիզբը։ Մարդիկ երբ թոշակով չեն կարողանում գոյատևել եւ այլն, այդ մարդկանց հետաքրքրում են այն երբ որ դուք ասում եք ինչու է ձեզ դա հետաքրքրում է, որտեղ երբ որ իշխանություն փոխվեց, դրանք խոստանում էին այդ մարդկանց կյանքը բարելավել, իրենց այսպես ասած զոհաբերելով, հեղափոխության կանոններն էր դա։ Եվ մետրոյով էին օրինակ ցուցադրական գնում տուն գալիս, հետո սկսեցին ասել, որ 6-7 միլիոն ինչ ա, որ մենք չստանանք, լավ ենք աշխատում։ Դրա համար մարդկանց համար առաջին է դառնում իրենց խոստումների չկատարումը։ Հիմա դուք այսինքն համարում եք, որ դուք արժանի եք այդ միլիոնավոր պարգևավճարներին եւ դրա համար էլ ստացել եք։ Ես ուզում եմ լսել ձեզնից ձեր գնահատականը։ Գիտեք, չի կարելի ասել, որ դուք ասել եք թոշակները կբարձրացնենք, չեք բարձրացրել այն դեպքում, երբ բարձրացում տեղի ունեցել եւ ոչ մեկ անգամ։ Չի կարելի այդպես ներկայացնել եւ չի կարելի ինձ ընդհատել։ Չի կարելի ինձ ընդհատել, այդպես։ Լրագրողները կարող են ընդհատել եւ հարց տալ։ Ինչ է նշանակում չի կարելի ընդհատել։ Ես համարժեքության մասին էի հարցնում, ես չեմ ասել չեք բարձրացրել։ Իհարկե ինչ որ չափով բարձրացել է։ Ես խոսում եմ համարժեքության մասին։ Դա եմ հարցնում եւ ասում եմ հիմա դուք համարում եք, որ դուք նախարարները, փոխնախարարները, վարչության պետերը, որոնք ստացել են այդ աստղաբաշխական թվերը, համարում եք, որ արժանի են դրան, այո, եւ պետք է ստանան։ Ես դա եմ ուզում ճշտել։ Դուք ինչպես է գնահատում ձեր աշխատանքի նախարարների, փոխնախարարների եւ այդ վարչատրությունը համարժեք է կարծում եք, արժանի են դրան։ Սա եմ հարցնում։ Թոշակները բարձրացվել են ոչ ավել, քան մեկ անգամ։ Ինչու է սա կարևոր շեշտել, որովհետև դուք ձեր պնդման կամ հարցադրմանը նմանվող խոսույթում ասում եք, որ խոստացել եք չեք արել։ Ես էլ ասում եմ ոչ, խոստացել ենք, արել ենք եւ արել ենք բաներ, որոնք նույնիսկ չենք էլ խոստացել։ Շատ բաներ են կարել, օրինակ հետվճարի ինստիտուտի մասին խոսակցություն չի եղել, բայց այդ քեշբեքը այսօր կարողանում են ստանալ, քեշբեքի տոկոսը մեծացվել է, որը փաստացի կրկին բերել է թոշակների բարձրացման։ Մենք խոստացել ենք ու վերջապես այսօր գործում է Համընդհանուր ապահովագրության ինստիտուտը, որը պարտադիր շահառուներ է նախատեսում որպես նույն թոշակառու անձանց, որոնք ժամանակին զրկված են եղել անվճար բժշկական օգնություն ստանալու հնարավորությունից։ Ինչու չենք ասում այն բաները, որոնք մենք արել ենք, խոստացել ենք եւ արել ենք, եւ չենք խոստացել, բայց արել ենք, որովհետեւ կարծել ենք, որ պետք է անենք անկախ նրանից դրանք որպես նախընտրական խոստում ներկայացվել են թե ոչ։ Ինչ վերաբերում է նրան համարժեք է, համարժեք չէ, սա ընդհանուր որոշում է եւ քանի որ արդեն որպես փաստ կարող ենք խոսել, ես կրկնում եմ, որ մեթոդաբանությունը շատ երկար քննարկվել է եւ տրամաբանության հիմքում դրվել է կատարված աշխատանքի ծավալը, այսինքն սկզբից թիրախները, որոնք սահմանվել են, հետո դրանց հասնելու ճանապարհը եւ արդյունքը, ես վստահ եմ, որ մեթոդիկայի տեսանկյունից հաջող ընտրված տարբերակ է եւ կարծում եմ, որ այո համարժեք է։